Եվ այսպես մենք եթերում ենք բելարուսցիները վարվեցին, այսպես ասած Նիկոլ Փաշինյանը կարողացավ հիստերիայի մեջ գցել սրանց։ Շատ կեղտոտ, զզվելի, լպիրջ հայտարարություններով փորձում են պատասխանել Հայաստանի ղեկավարին։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունում Բելարուսի դեսպան ասում է, Փաշինյանը թող գնա իր երկրի ներքին գործերով զբաղվի, իր երկիրը կարգավորի, մենք Ադրբեջանի հետ շարունակելու ենք մեր հոյակապ հարաբերությունները, ձեր գլուխը պատին եք տալու, դավաճանելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայ ազգին, եթե մենք լինեինք ուղղակի բարեկամ պետություններ, դա կլիներ ուրիշ բան, բայց մենք գտնվում էինք հապկում, որը մի կառույց է, որտեղ որ բոլոր երկրները բոլոր երկրների համար պետքա կռիվտան, եթե երկրներից մեկի անվտանգությունը խախտվեր եւ ունենար վտանգ, արա պարզվում է, այս Լուկաշենկոն Ալիևին աջակցել է ամեն ինչով, մասնակցել է 2020 թվականի 44-օրյա պատերազմին Բելարուսի մակարդակով։ Էլ ինչ խոսաս դաշնակիցների մասին։ Եվ այսօր այս մարդիկ, այդ որ բելարուսցիներ, ռուսներ եւ այլն, ֆինանսավորում են Հայաստանի Հանրապետության ներսում ընդդիմադիր ուժերին, որ սրանք կարողանան քաղաքական աչոքներ հավաքեն, գան իշխանության ու պետությունը տանեն միութենական պետության ճանապարով, ինչը որ Բելարուսի նախագահ հայտարարում էր, թե իրենց նպատակն է Հայաստանին, Բելարուսին եւ Ռուսաստանին դարձնել ընդհանուր մեկ պետություն։ Ձեր գլուխը պատով կտակ, թե Հայաստանը կդառնա միութենական պետության անդամ։ Հայաստանի Հանրապետությունը աշխատելու է Ֆրանսիայի հետ եւ վերջ, Միացյալ Նահանգների հետ եւ վերջ։ Եթե այսօր մի պետություն կա, որ տարածաշրջանում հարց կարող է լուծել, դա Ֆրանսիան է։ Իսկ Ֆրանսիան այսօր լիարժեք բացարձակ աջակցություն է հայտնում թե Անգլիան եւ թե Ամերիկան, այսինքն Ֆրանսիան այսօր տարածաշրջանում շատ հզոր խաղացող է, եւ եթե մենք փորձենք այս ընթացքում Ֆրանսիայի աջակցությունից հրաժարվենք եւ կրկին վերադառնանք ռուսների հետ բանախոսության, իհարկե չի ստացվելու, այլևս մեզ չեն ներելու եվրոպացիները, այլևս մեզ չեն հանդուրժելու եւ ասելու են, որ մենք դավաճանեցինք իրենց։ Հայաստանը ունի մեկ նպատակ՝ մտնել Եվրամիության մեջ, ունի մեկ նպատակ՝ մտնել ՆԱՏՕ-ի կազմ, եւ դրանք իրականություն են դառնալու առանց որևէ նախապայմանների։ Ռուսաստանը չի կարող Հայաստանի առջև դնել սադրիչ պայմաններ, սպառնալ Հայաստանի Հանրապետությանը, քանի որ Հայաստանը գնալով դեպի Եվրամիություն, ընդհակառակը ռուսների դեմ ոչ մի բան չի անում, այլ փրկում է ռուսներին։ Ինչով է փրկում։ Հայաստանը ռուսների հետ աշխատել է շատ լավ կերպով, ոչ մի անգամ ռուսների դեմ քվեարկության չի մասնակցել, ոչ մի անգամ ռուսների հանցագործությունների համար դատարաններ չի դիմել, բայց այսօր իհարկե այս ամեն ինչը Հայաստանը փորձելու է անել, բայց նաև, եթե չանի, բնականաբար Եվրոպայի հետ խնդիրներ հաստատ էս պետությունը ունենալու է։ Մենք լսել ենք, որ շատ Ղարաբաղցիներ այս ընթացքում տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն, Կրասնոդարի շրջան են հիմնականում տեղափոխվում Ղարաբաղցիները շատ լայն թափ առած, Եվրոպային փորձում տեղափոխվել, ով որ մի քիչ հնարավորություն ունի, որ Ղարաբաղը թալանել էին Երևանում, տներ էին առել, այդ տները վաճառում են Մեքսիկայով, տեղափոխվում են դեպի Միացյալ Նահանգներ։ Լավ, Ղարաբաղցիները մենք էլի ենք ասում, թող փաստեն բոլորը, խնդրում ենք սիրելի ժողովուրդ մեկնաբանություններում գրեք, Ղարաբաղցիները ավելի լավ են ապրել, քան հայաստանցիները, Հայաստանի մարզերի ժողովրդի մասն է խոսքը, հնարավոր է նաև երևանցուց էլ լավ ապրած լինեն, իրենք ստացել են բարձր թոշակ, նպաստներ, տարատեսակ օգնություններ, իրենք եթե ուզեցել են տուն վերանորոգեն, այդ վերանորոգման գումարը ստացել են, եթե ուզեցել են տուն սարքեն, այդ տուն սարքելու գումարը ստացել են։ Այսօր Հայաստանում ապրող գյուղացին, եթե ուզենա տուն սարքի, արդյոք այդ հնարավորությունները կգտնվեն, իհարկե ոչ, հնարավոր է վարկ լինի, հնարավոր է ինչ-որ մասամբ աջակցություն լինի, բայց որ պետությունը քեզ տուն տա, հաստատ չի լինելու տա, եթե իհարկե սահմանամերձ գյուղի բնակիչ չես։ Ղարաբաղցին ապրելա շատ լավ համեմատած Հայաստանցու, մենք չենք խոսում անվտանգության մասին, մենք խոսում ենք սոցիալական կարգավիճակի մասին,
սոցիալական կարգավիճակով համեմատած Հայաստան ժողովուրդը այդքան էլ լավ չի ապրել։ Ինչու՞, որովհետև Հայաստանի պետական բյուջեն գնում էր դեպի Ղարաբաղ, որ Ղարաբաղցին լավ ապրի, Ղարաբաղում կարողանանք պահել մեծ բանակ, չգիտես ինչի։ Ինչի՞ էիք այդ բանակը պահում, որ դուք գիտեիք, որ բանակցությունները մտել ա մի փուլ, որ այլևս Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության մաս չի կարող դառնալ, առավել ևս այն փուլում, երբ արդեն իսկ ամեն ինչ ավարտված էր։ Սերժ Սարգսյանը 2018 թվականին հայտարարեց Ղարաբաղի կորստի մասին լուրը։ Ղարաբաղի կորստի մասին լուրը Սերժը հայտարարում է, ասում են Ղարաբաղը տվեց Նիկոլը։ Ղարաբաղի կլանը, այն որ ասում է դաշնակները, Ղարաբաղցի դաշնակները, Ղարաբաղը թղթով լուծարեցին, Ղարաբաղի իշխանությունը լուծարեցին, ժողովրդին հանեցին դուրս, շպրտեցին իրենց տներից, Արայիկին հանելով պաշտոնից, իրենք սաղ սալամատ եկան, հասան Երևան, դարձան Ղարաբաղի ներկայացուցիչների տան գլխավորներ, այդ տունը պետք է պետականացվի, իրենք այդտեղ անելիք չունեն, իրենք սաղ սալամատ եկան, հասան ստեղ, որովհետև Ադրբեջանի առջև դրվել էր պայման, որ մենք քեզ տալիս ենք Ղարաբաղը, թող գոնե մենակ, մենք ողջ առողջ մտնենք Հայաստանի Հանրապետություն։ Արայիկա, այնտեղ Ռուբեն Վարդանյանը, նախկին նախագահներ Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան փուրը տվեցին, սրանք փուրը տվեցին Ղարաբաղի նախկին նախագահներին, Արայիկ Հարությունյանի և Ռուբեն Վարդանյանի գլխավորության փուրը տվեցին այս մարդկանց, որ գան Հայաստանում փրկեն իրենց կեղտոտ հետույքները, ու այսօր այդ հետույքները օգտագործում են, որ Հայաստանում իրենց են Ղարաբաղի կլանային անդամներին այնտեղ թաղապետեր են եղել, գյուղապետեր են եղել, չգիտես ինչապետեր են եղել, դրանց հավաքեն, դրանք էլ մի քանի հաստավիս հավաքեն, հայաստանցի ոստիկանների դեմ տանեն, ասեն եկել ենք հեղափոխություն անենք։ Արա դու Հայաստանում ընդամենը մի քանի անգամ ես եղել, դեթել օկտավել ես Զվարթնոց օթանավակայանի ծառայություններից, դու ինչ գիտես Հայաստանում ով պետք է լինի իշխանության։ Եթե դու մտածում ես Հայաստանում իշխանություններն են հանձնել քո Ղարաբաղը, դու սխալվում ես, Ղարաբաղը հանձնել են ղարաբաղցիները։ Երկար տարիներ Ղարաբաղի բանակցությունները ձեռքների տեր, հենց ղարաբաղցների ձեռքին էր, թող բանակցեին, այդ հողը պահեինք, լավ չէին բանակցում, թքած բանակցության վրա չէր ստացվում, այդ բանակցությունները ջանդամին ստացվեր, գոնե բանակը ձինեիր պատշաճ մակարդակով, որ մենք կարողանայինք դիմակայել, ինչքան որ զինվել է, այսքան ինչքան նորագույն տեխնիկա բերվել է, էդ էլ շատ քիչ է բերվել, բերվել է 18 թվականից հետո, այսքան լրջությունը, որ մտցրվեց բանակային զինվածության կյանք, այդ լրջությունը մտցրվեց 18 թվականից հետո, երբ որ եկան, տեսան, որ մի հատ ահավոր վիճակ է, բանակից թալան, Մանվել Գրիգորյանի գարաժը, եթե դուք հիշում եք, սկորու մեքենան, որ մարդիկ փող են հավաքել, առել տվել են, որ ծառայեր Հայաստանի բանակի համար, վիրավորներին իջացներ դեպի բուժօգնության տեղակայման վայրեր, այդ սկորու մեքենան գտնվում էր Մանվել Գրիգորյանի գարաժում։ Հիմա մենք չենք ուզում ընդհանրապես խոսել այն աշխարհ գնացածների հետևից վատը, դրա համար այսքան կտորը հենց այսպես էլ կավարտվի, մնացածը դուք էլ մտածեք։ Իսկ ինչ վերաբերվում է մեր խոսակցականին, որ մենք Ղարաբաղցներին ենք մեղադրում, մենք Ղարաբաղցներին ընդհանրապես չենք մեղադրում, եթե լինեին գյումրեցիներ, մենք կասենք գյումրեցիներ, մենք ինչ մեղք ունենք, որ այսօր Թաթերա բեմին կանգնած են, կներեք իհարկե սիրելի գյումրեցիներ ջան, որ ձեզ օրինակ բերեցի, ընդհանրապես ձեզ ուղղակի օրինակ բերեցի, որևէ ձև ձեզ չեմ կարող որևէ տեղ մեղադրել, եթե գյումրեցիները կանգնած լինեին Թաթերա բեմին, մենք կմեղադրենք իրենց, բայց դուք եք եկել, դուք եք ձեզ ճղում, դուք եք Արցախը հանձնեցին, Նիկոլը այսքան երեխու գլուխ կերավ, ասում է մի հատ Ղարաբաղցիկին, ասում է Նիկոլը այսքան երեխու գլուխ կերավ, պետք է գնա ինքը, իա իրոք այդ երեխը քում համար զոհվեցին, քո համար զոհվեցին, դու էիր ապրում Ղարաբաղում, Նիկոլը իրա որդուն ուղարկել էր առաջնագից, Նիկոլը իրա որդուն ուղարկել էր առաջնագից, ինչքան ուզում եք ասեք, միևնույն է փաստեր կան, որոնց հետ պետք է դու հաշվի նստես, Նիկոլի գովք չենք անում։